Մարտի 10-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հյուսիս-արևելքից ներթափանցող անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը Հայաստանում կգործի մինչև մարտի 13-ը ներառյալ։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ առաջիկա ժամերից հանրապետության մեծ մասում սպասվում է եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Եղանակի պարզեցմամբ և հյուսիս-արևելքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված այսօր գիշերը բոլոր մարզերում օդի ջերմաստիճանը կնվազի ևս 3-ից 5 աստիճանով։ Օդի ջերմաստիճանը կլիմայական նորմայից ցածր է մոտ 4-ից 5 աստիճանով, որը համարվում է անոմալ ցուրտ եղանակ։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է գրանցվելու մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 13-ից 17, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 10-ից 14, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 14-ից 17, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը կգրանցվի 6-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն է։ Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 5-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է։ Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 14-ից 17, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 6 աստիճան տաքություն է։ Գիշերային ժամերին բացասական ջերմաստիճաններ են սպասվում նաև Արարատյան դաշտում։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն է, և Արմավիրում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 9-ից 13, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 11-ից 15, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 8-ից 11 աստիճան ցուրտ է, ցերեկը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, և հովիտներում գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն է։ Երևանում տեղումներ չեն սպասվում։ Գիշերը կգրանցվի 2-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։